Arizona läuft halb mit das Kalender. Achtung. Manche machen das nicht. Einmal da haben sie jetzt gerade die Risse gelaufen, Martin. Aki hiç de siz hiç aki yani. Hala belek set bana. Evet anjade. Hadi sana belek anjade getir olsun ya. Abi iyi ya da ya. Böyle araç sahibi hanı lan. Böyle zaman sen de dur hadi dur hadi de be. Böyle kanın. Böyle kişek ona gel. Hayır Agarak ne diyor? Esyan en kışın dökken. Esyan bel, mi hangar et tavun? Pırtıra esyan. Hadi dram pesara.
Մի որ մասած է պիտարած։ Կարան կակնեի շուրտան, մի ձերնի բյոտ։ Մի որ ես տարոս է, եթե ես կաշ։ Թե կաբրվի բրելա։ Շուրտվի նորից է թալույա։ Ավեր պտպտես ճրի մեջ է շուրտ, աստեղ չես կար ավեր շուրտ։ Մի մեջ էլ կաշենք նոր, չէ։ Մի բյոտ են միացրել եք։ Որ դուցեյան ապնա։ Մի բյոտ կո։ Դու մեկ ի՞նչ ցկավ։ Աստա չի կարա։ Դու ջրի մեջ էի խաղում։ Դի այս էս քերի դու փող։ Այս էս դվիրս ու քերի դու փող։ Այս էս քաշ։ Համբել են դա կողը։ Կողի ոչինչ, ավել են։ Եսա քաշելու եմ Անրիստան։ Կող։ Մի գորին կարում ենք զենտան քանի տրոս սկսի ես վերևի ես քչանչից որ քաշի լրիվ դզիրանը քչանչ չկա չկա այլ է օպերան ես ինչ մի մադը դիպարտ պարանա թու արցքի պապեն կակից ես ուշտան զերո հենա դզվում այն քիքը չէ մի քիքը զվի արդեն տվեր այս այս վիճակ հա կապենք եր ուսանքույցը նա սկսի դա փոքր քաշի կորից ես նա մտած պարանա արցքի կամ մագիշի կապենք խորությունը Պարանը կարաս արցակից։ Ամի հանեք մեր գոկով մտեք, բրթեք հետո տվող քցեք քցեք կողի։ Դες պարանը կապը փորձեք պարանը։ Հələ դավայ, հələ կապի, կապի լը կապ ագրիշից։ Պարանը բերեք ես կոն տվեք։ Չէ, Սարատ։ Դավայ, դավայ, բերիկ, դավայ։ Մի ցուցրեք, պայեք։ Դիտյոթեն աշխացրեք, դիտյոթեն։ Դիտյոթեն պեչի քաշեք դզեք։ Շո։ Շո, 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 շո։ Կարեք մի քաշեք, մի քաշեք էլ։ Էլ մի քաշեք տարեք։ Դիտյոթեն զճեք։ Դիտյոթ քախա։ Դիտյոթեն զճեք էլ։ Մի սպասիլը։ Բանարա 66-ով փոդիլը քաշիան, թող տրոսը երկար մնա։ Որ 66-ն էլի գլոխը, կարենա սրան տանը, թող տեղնում լինի, էլի։ Բագները կմի գետը, բագները կմի չլանեն։ 66-ով ձճի անի, էլի, պետք է որ զերով չաշխատի։ 66-ը փոդի, այդեղ պարոնը եկալ է գերու գնացեք տղեր։ Հետ, հետ, հետ ախպեր։ Հետ, հետ, հետ։ Դուրը դյանիս մի բաց։
Արտելու ախպեր, մի արա, մի արա, մի արա, թող, թող իրանով քանվի, թող քանվի, թող քանվի։ Հələ արեք հերրու, հələ հերրու է, դեք սաղը, սաղը հերրու գնացեք հələ։ Գակ ջան, արեք ան քաշը մանուկ, գակ։ Սաղը սան 2 մետր էլ է չէ, դեպի պատյոնը։ Գնալը։ Հետ, գնա, հետ, հետ։ Բայց դեմի համարը չկա, ընկել է։ Ընկել է դեմի համարը։ Հա, դեմի համարը ընկել է։